5 տարեկանից եկեղեցում մամա բռնած պատարակ է երգում։ Կոմիտաս եմ երգել։ Ինձ համար եկեղեցին ոչ միայն հավատ է, այլև մշակույթ։ Եվ եթե ես իմ եկեղեցու որդին եմ, ուրեմն ես հայկական մշակույթի զավակ եմ։ Ես հայ եմ։ Մալաքյանների ընտանիքը հայտնի էր Ռոդոստո քաղաքում։ Հակոբ Մալաքյանը Մարմարա ծովի ամենամեծ նավաշինարարն էր, 40 ձկնորսական նավ ուներ։ Լավ կրթություն էր ստացել, ժամանակի հարգված առևտրականներից էր։ Իրենց տարագիր հայրենակիցների պես Մալաքյանների ընտանիքը ևս ստիպված էր բռնել գաղթի ճամփան։ Սկզբում տեղափոխվում են Հունաստան, այնտեղից Ֆրանսիա։ Միակ որդին Աշոտը, որին հետագայում կճանաչեն որպես Անդրի Վերնույ, ծնվում է 1920 թվականին։ Մարսելում փոքրիկ Աշոտը հաճախում է կաթոլիկ դպրոց, երգում հայկական եկեղեցում։ Օտար միջավայրում չափից դուրս զգայուն տղան հաճախ է ստիպված լինում վիրավորանքներ կուլ տալ։ Մի անգամ համադասարանցիները իրենց արհամարանքը անծանոթ օտարի նկատմամբ արտահայտելու համար ուսուցչից փորձում են պարզել, թե որ եկեղեցուն է պատկանում Նորեկ Մալաքյանը։ Տարիներ անց, հիշելով այդ միջադեպը, նա կասի. «Այսօր ես հպարտությամբ կարող եմ ասել, որ պատկանում եմ մի եկեղեցու, որի անունն իսկ օրհներգի պես է հնչում. Էջ Միածին, Աստծո Միածին Որդու իջման վայրը. Ահա թե որն է իմ եկեղեցին, քրիստոնյա առաջին եկեղեցին»։ Իր բոլոր վիրավորանքները թաքցնելու համար անվերջ նկարում է։ Ծնողները Որդուն արվեստի և արհեստի դպրոց են տանում։ Այստեղ նույնպես ընկերներ ձեռք չի բերում։ Ես հիշում եմ ինքս ինձ հետ գնդակ խաղալիս։ Այդ խաղը ուրախության փոխարեն տխրություն էր պատճառում։ Անասելի ծանրություն էր նստած ուսերիս։ Այդ տարիքում արդեն հասկացել էի, թե մենակությունը ինչպիսի բեռ է, պատմում է ռեժիսորը։ Պատանի տարիքում հետաքրքրվում է լրագրությամբ և ռադիոյով։ Ավարտելով Էկուան Պրովանսի ֆրանսիական միջնակարգ դպրոցը, որպես լրագրող սկսում է թերթերում, մասնավորապես Ֆրանսիայում հայտնի Հորիզոն շաբաթաթերթում, հայերի ցեղասպանությանը նվիրված հոդվածներ գրել։ Հայկական խնդրի շուրջ առաջին հոդվածը, որ տպվում է օտարալեզու Մարսելիա զորաթերթում, 1945 թվականի դեկտեմբերին էր։ Հոդվածում Վերնոյը ներկայացնում է անգլիական գերմանական փաստաթղթեր հայոց եղեռնի մասին, զինվորականների հուշեր, պայմանագրերից մեջբերումներ։ Հոդվածը ստորագրվում է Անրի Վերնոյ կեղծանունով, որը և դառնում է ռեժիսորի երկրորդ անուն ազգանունը։ 14 տարեկանում Վերնոյը դիտում է Ռուբեն Մամուլյանի «Քրիստինա Թագուհին»։ Երբ լուսագրերից իմանում է, որ ֆիլմի ռեժիսորը հայ է, ցնցվում է։ Ուրեմն եղեռնից մազապուրց հայն էլ կարող է միջազգային էկրան նվաճել։ Կինոն կարող էր դառնալ այն տարածքը, որով ռեժիսորը կձերբազատվեր օտարի բարդույթից։ Մինչդեռ հայրը, Հակոբ Մալաքյանը, բարկանում է. «Խենդ բաները գլխից է հանիր, այլապես չեմ թողնի կինո երթաս»։ Այդուհանդերձ 1948 թվականին տեղափոխվում է Փարիզ և որոշում է զբաղվել կինոյով։ Մալաքյանի առաջին կինոբեմադրությունը «Հայ վշտի և ազատության երգիչն» էր։ Ֆիլմը ներկայացնում էր գրող հրապարակախոս Ավետիս Ահարոնյանի հուղարկավորությունը։ Այն ցուցադրվում է 1949 թվականին Մարսելում, որով սկսվում է ռեժիսորի կինոերթը։ Ինքը բեմադրիչը իր ստեղծագործությունը բաժանում է 3 շրջանի։ Կարճամետրաժ ֆիլմեր, որոնց շնորհիվ նա պիտի խորությամբ սովորեր տիրապետել կինո լեզվին, դերասանի ֆիլմեր, երբ ֆիլմի ծանրության կենտրոնը դերակատարն է, և շարժապատկերներ ռեժիսորական հղումներով։ Վերնոյն անսահման բեղուն ռեժիսոր էր։ Ստեղծագործական կյանքի միայն առաջին 3 տարում 23 կարճամետրաժ կինոնկար է ստեղծում։ «Բիբիշունը», «Երկու գնացքի միջև», «Փարիզի երգահանները և երգերը», «Առանց Սողոմոնի դատաստանի»։ Այս կինոֆիլմերը մեծ դպրոց են դառնում ռեժիսորի համար, ով կինոկրթություն չուներ։ Վերնոյը նոր որակ է բերում։ Դրանք կինոպատումներն էին, որոնք իրենց տեսակով կարծես ֆելետոններ, կինոնովելներ դինեին։ Ֆրանսիական կինոֆենոմեններից մեկը արկածային դետեկտիվ գանգստերական կատակերգությունն է։ Ընդունված է համարել, որ Ֆրանսիայում այդ ժանրի հիմնադիրը Անրի Վերնոյն է։
1951 թվականին նա նկարահանում է իր առաջին լիամետրաժ ֆիլմը՝ «Սեղան թուլամորթների համար», ըստ Մարսել Էմիի։ Գլխավոր դերակատարը մեծանուն Ֆերնանդելն էր։ Նույն տարում Վերնոյը նկարահանում է «Բրիլյանտ դաս» և «Արգելված պտուղը» ըստ Ժորժ Սիմենոնի։ Ապա էկրան են բարձրանում «Հացավաճառը» Վալոգոյից, «Դիմակահանդես», «Աստիճան դեպի արևը» կինոնկարները։ Վերջինիս համար ռեժիսորը արժանանում է Կաննի մրցանակի։ Վերնոյի աշխատանքի մասին մամուլը գրում է. «Ամենից հոլիվուդյանը ֆրանսիացի կինոգործիչներից»։ Իրականում հոլիվուդյան կինոարտադրությունը Վերնոյը մոտ էր այնքանով, որ ամերիկյան կինոինդուստրիայի օրինակով նկարանում էր կոմերցիոն ֆիլմեր։ Իմ առաքելությունը մարդկանց մտածողությունը հեղաշրջելը չէ, այլ լավ գործ ներկայացնելն է առավելագույն թվով մարդկանց։ Ինչու արամարել զանգվածին։ 1 միլիոն հանդիսատես չի նշանակում 1 միլիոն տխմար, հարցազրույցներից մեկում ասում է ռեժիսորը։ 1950-ից 1970 թվականներին ֆրանսիական կինոյում ֆիլմերի գերակշռող մասի բեմադրիչը Վերնոյն է։ Ինչ էլ որ նկարելու լիներ ռեժիսորը, կատագերգություն, դրամա, արկածային կամ դետեկտիվ կինոնկար, դերասանների լուրջ կազմ էր հավաքում։ Ֆերնանդել, Ժան-Պոլ Բելմոնդո, Կլաուդիա Կարդինալը, Ժան Գաբեն, Ալեն Դելոն, Պատրիկ Դևեր, Իվ Մոնտան, Ենթոնի Քուին։ Կինոյի այս աստղաբույլը իրենց կայացման համար շատ բանով պարտական էր այս ռեժիսորին։ Պատահական չէ, որ Ֆրանսիայի նախագահ Ժակ Շիրակը Վերնոյի մասին ասում է. Ֆրանսիական կինոլեգենդի ստեղծման հսկայական պատարի համար պարտականենք Անրի Վերնոյին։ Ռեժիսորն ամուսնանում է 2 անգամ, ամեն ամուսնությունից ունենում 2 զավակ. 4 երեխաներն էլ միշտ սիրով ու գորովանքով են հիշում իրենց հորը։ 80-ականների վերջին Վերնոյին հրավիրում են ֆրանսիական հեռուստատեսություն հարցազրույցի։ Հանդիպման ժամանակ ռեժիսորն առաջին անգամ էկրանից պատմում է իր ընտանիքի պատմությունը, պատմում է մոր մասին։ Նրա հուզիչ պատմությունը ցնցում է ամենքին։ Հաջորդ առավոտ հեռուստատեսությունը այնքան նամակներ է ստանում, որ ստիպված էր դրանք բեռնատար մեքենայով հասցնել ռեժիսորին։ Ստուդիայի պատմության մեջ դա աննախադեպ երևույթ էր։ Նամակներով մարդիկ շնորհակալություն էին հայտնում ռեժիսորին անկեղծության, հուզիչ պատմության համար։ Շատ նամակներ վերջանում էին նույն բովանդակությամբ. «Ձեր պատմությունից հետո ես զանգեցի մորս, որին երկար ժամանակ չէի զանգել. Շնորհակալ ենք ձեզ»։ Գրող Անրի Թրուայան, որ Վերնոյի ընկերն էր, ասում է. «Քո մի պատմությունը մարդկանց շատ ավելի ցնցեց, քան տերորիստների ռումբերը. դու պետք է գիրք գրես»։ Այսպես ծնվում է «Մայրիկի գաղափարը»։ Սկզբում լույս է տեսնում գիրքը, հետո էկրան է բարձրանում համանուն ֆիլմը։ Գիրքը ֆանտաստիկ հաջողություն է ունենում։ Միան 2 շաբաթվա ընթացքում սպառվում է 200 հազար օրինակ։ Գործը թարգմանվում է հայերեն և էլի 10 լեզվով։ Գսեիք ինձի, երբ հայերու մասին ֆիլմը պիտի շնես։ Եղավ։ Վերջապես Վերնոյը խիզախում է նկարահանել իր ընտանիքի պատմությունը, որն ըստ էության մեկ ընտանիքի միջոցով հյուսվող մի ամբողջ ժողովրդի պատմություն էր։ Սցենարն ունենում է 47 տարբերակ և միայն 48-րդն է գոհացնում Վերնոյին։ Նկարանումները սկսվում են 1991 թվականին, տևում 6 ամիս, Ֆրանսիայում, Շվեյցարիայում և Թունիսում։ Վերնոյը դրանից հետո նկարում է «Պարադի փողոց» թիվ 588-ը։ Մարսելի այդ հասցեում էր գտնվում Մալաքյանների տունը։ Այս կինոնկարը «Մայրիկի շարունակությունն» էր։ 45 տարի շարունակ հայկական թեման խմորվել էր Վերնոյի հոգում։ Այս 2 կինոնկարները ամբողջությամբ տարբերվում էին նախորդներից։ Ֆիլմը մոր նկատմամբ ռեժիսորի պատկառանքն էր, երկյուղացությունը, նվիրումը։ Ֆիլմի նկարահանումները ռեժիսորը սկսում է հայր մերով, Գյուտ արքեպիսկոպոս Նագաշյանը օրհնում է նկարահանման հրապարակը։ Կինոնկարումը ռեժիսորը հավաքում է համաշխարհային մեծության կինոաստղերի՝ Կլաուդիա Կարդինալը, Օմար Շարիֆ, Ռիչարդ Բերի, Նատալի Ռուսել։ Միայն պրոֆեսիոնալիզմը չէր այս դերակատարներին համախմբել, նրանք ասես հայ էին դարձել, հիշում է ռեժիսորը։ «Ես ցանկանում էի ստեղծագործական աշխատանքիս 3-րդ շրջանը ավարտել մի ֆիլմով, որը ողջ կյանքիս արժեքը կունենար,
Եվ ահա Վասիկ ստեղծեցի։ Կինոյի աշխարհը Վերնոյը նվաճել էր։ Թվում էր, թե նա արել էր անհնարին։ Կարողացել էր հաստատել իրեն համաշխարհային մշակույթում։ Հնչեցրել էր իր կյանքի ամենահուզիչ ու կարևոր ասելիքը։ Կինոյի բարձրագույն մրցանակներից բացի, Անդրի Վերնոյը արժանացել է բազմաթիվ կոչումների ու մրցանակների։ Ամենայն հայոց հայրապետ Վազգեն Առաջինը նրան պարգևատրել է Սուրբ Գրիգոր Լուսավորչի շքանշանով։ Վերնոյը պարգևատրվել է Պատվո Լեգիոնի, Ֆրանսիայի Ակադեմիայի Մեծ Պատվո Սեզար մրցանակներով։ 2000 թվականի դեկտեմբերի 6-ին ընտրվել է Ֆրանսիական Ակադեմիայի իսկական անդամ, որտեղ նրան արժանացրել են անմաններից մեկը կոչվելու պատվին։ Կյանքի վերջին տարիներին Վերնոյը վերադառնում է իր սիրելի զբաղմունքին՝ նկարչությանն ու քանդակին։ «Ճանում եմ մահվան մասին մտածել առանց տխրության», ասում է ռեժիսորը։ Վախճանվում է 2002 թվականի հունվարի 11-ին հիվանդանոցում։ Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցում հոգեհանգստյան արարողությունից հետո նրա դին տեղափոխում են Մարսել, որ հայրենիքը կորցրած ռեժիսորի համար երկրորդ տուն էր դարձել։ Նրա ֆիլմերը դիտելու են մեր թոռները, գրում է ֆրանսական մամուլը։ Ավելի ուշ ֆրանսիացի դերասան Պիեր Չերոնյան կասի. «Ամենից շատ ինձ հիացնում ու միաժամանակ ցնցում է իմ ընկեր Անրիի կյանքի պատմությունը»։ Ցեղասպանությունը, որ զրկել էր նրան հարազատներից եւ մտերիմներից, երբեք չկոտրեց Անրիի ոգին, կենսունակությունը։ Նա իր ժողովրդի իսկական զավակն էր։